Ողջույն բոլորին, ես Դավիթ Ռակուրսն եմ, իմ ընկերներն են Անդրանիկ Հովսանն, իսկ դա նշանակում է, որ դուք դիտում եք Թիմակիցը։ Եվ մենք նոր ալիքում ենք։ Ովքեր մեզ նոր են միացել, տեղեկացնեմ, որ Թիմակիցը ինտելեկտուալ ժամանցային հաղորդում է, երբ իմ ընկերները, գործընկերները ընտրում են իրենց թիմակից եւ հյուրերի հետ կազմելով թիմեր, մրցում միմյանց դեմ տարբեր փորձություններով։ Հիմա առանց ժամանակ կորցնելու ես կխնդրեմ դուք զբաղեցնեք ձեր տեղերը, որպեսզի մենք կենտրոն հրավիրենք այսօրվա մեր հյուրերին։ Առաջինը այստեղ է հրավիրվում հումորիստ, դերասան եւ սցենարիստ Վահե Բեգլարյանը կամ ինչպես բոլորը գիտեն, Բոնին։ Եկեք ծափարություն հրավիրենք։ Մոտիվացիոն ծափարությունների ներքո բարև ձեզ։ Շատ քիչ է ծափարությունը, ես կուզեի մի քիչ ավելի ակտիվ։ Մարդիկ ավելացան։ Եվ մեր երկրորդ հյուրը գեղեցկուհի Էվելինա Խանոյանը, բլոգեր, ինֆլուենսեր, ծափարություններ, Էվիկը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մի հատ նորից ծափարել։ Քոնն էլ է, չէ՞ քիչ ինչ-որ։ Ես էի հիմնական ծափ տվող էլ։ Հաղորդման ֆորմատին ծանոթ եք։ Ասենք ոչ։ Ոչ։ Ահա, ընտիր է։ Նա ստում է, մենք ծանոթացել ենք անմիջապես նկարումից առաջ։ Բայց շատ քիչ ենք ծանոթ։ Այն առաջ տալով YouTube-ով նայել եք, այդ տարբերակը հասկացա։ Հենց այդ է։ Ես տենց էլ X20 նայել ենք։ Ինչևէ, տեղեկացնեմ, որ լինելու է ընդհանուր առմամբ 5 փուլ, որտեղ դուք քիչ անց Անդրանիկին կամ Հովսաննային կընտրեք ձեզ թիմակից։ Փուլերը լինելու են տարբեր եւ ուրախ, եւ երբեմն ինտելեկտուալ, երբեմն էլ տխուր։ Այո, տխուր արդյունքներից ելնելու։ Ինտելեկտուալ է, տխուրն էր համը։ Բայց ով կլինի ձեր թիմակիցը, մենք կպարզենք հատուկ թղթիկների միջոցով։ Այստեղ գրված է երկու բառ։ Դա կհուշի այսօրվա եւ թեման, որտեվ ամեն հաղորդում թեմատիկ է, եւ նաեւ ով կլինի ձեր թիմակիցը։ Ով առաջինը կքաշի թերթիկը։ Ով կքաշի։ Միգուցե դուք։ Ահա, սա ձեզ, տեսնենք, տեսնենք։ Չէ՞։ Ինչ է գրած։ Գրած է. Գեղեցկուհին։ Ահա։ Իսկ ինձ ընկել։ Իմ թիմը արի։ Իսկ Ինձ ընկել է հրեշը։ Ես եկել եմ։ Հրեշը։ Էդ է Դավոյի թիմ գնա։ Համեցեք։ Էդ է Դավոն է։ Անունից ենթադրել ու կարելի է ենթադրել, որ այսօրվա հաղորդումը կլինի ֆիլմերի եւ մուլտֆիլմերի մասին։ Վահե ջան, սիրում եք ֆիլմեր, մուլտֆիլմեր։ Իհարկե, շատ եմ սիրում։ Ձեր ամենասիրած ֆիլմը, որ խորհուրդ կտայիք։ Չէ, եթե լուրջ, Interstellar օրինակ։ Իսկ ընտանիքի հետ դիտելու ավելի հումորային ինչ խորհուրդ։ Ընտանիք չունեմ, ես դեռ չեմ ամուսնացել։ Հստակ պատասխաններ, շնորհակալություն։ Չեմ անհանգստացնում։ Էվիկ ջան, ձեր սիրած ֆիլմը։ Ավատարն եմ շատ սիրում։ Իսկ մուլտֆիլմը։ Անաստասիա մուլտֆիլմը, չգիտեմ, տեսել եք թե ոչ։ Տեսել եմ, իհարկե տեսել եմ։ Դա իմ գործ, ինձ դրա համար վճարում են, այո, տեսել եմ։ Հա, ամենակարևորը, թիմը պետք է մտածի անուն, որը կապված կլինի կինեմատոգրաֆի հետ։ Տարանտինո։ Շատ երկար մտածեցիք։ Ես համաձայն։ Ես համաձայն։ Վահե ջան, դուք երկուսով եք։ Տարանտինո կարաս հասկանալ դու ավելացնես։ Ձերը։ Մենք որոշեցինք Օսկար ընտրենք մեր անունը, որ այդ հաղթանակի շունչը սենց ուղեկցի մեզ։ Այս դրական բարի ու էներգետիկ պահը պահում ենք ու անցնում ենք առաջին փուլ։ Եվ այսպես թիմեր բացատրեմ խաղի կանոնը։ Ովքեր կինոման են, այս խաղը կկարողանան հեշտությամբ հաղթել, ովքեր ոչ, հնարավոր է պարտվել։ Էկրանին հայտնվելու են հայտնի ֆիլմերից հերոսներ։ Դուք պետք է ասեք հերոսի անունը, ոչ թե դերասանի, այլ հերոսի։ Ֆիլմում ինչ էր նրա անունը։ Ամեն ճիշտ պատասխանը մի միավոր է ձեր թիմին։ Ամեն սխալ պատասխանը մի միավոր է հակառակորդ թիմին։ Բայց երբ որ դուք, օրինակ, լինի շատ հեշտ, միասին սեղմեք, ծրագիրը ավտոմատ հաշվելու է ով էր այդ 0.1 միլիվարկյանը արագ արել։ Օսկար թիմ պատրաստ եք։ Միշտ։ Ձեր ամենասիրելի օսկարակիր ֆիլմը։ Ոյ, ես նենց արդեն զգացում եմ, չէ, շատ Ախր ասել եք ձեր սիրած կինոն որն է։ Օսկար ստացել է, չգիտեմ։ Իհարկե, մի քանի հատ։ Հիշեցնեմ, պետք է անպայման ասել կերպարի անունը։ Կերպարի անունը։ Կերպարի գնացինք։ Պիրատի Կարիբսկու մորեից է, բայց անունը Անունը ես էլ չեմ Դե համար հիշում։ չենք սխալվում։ Դա որպես տարբերակ։ Մի վայրկյան, մի վայրկյան։ Ջեք Վարաբեի ընկերն է ինքը։ Այո, Ջոն խոսքի, չէ, տենց Բայց Այո։ Մենք բաց ենք թողում փուլը։ Իսկ եթե սխալ պատասխանը մի Կարող եք չպատասխանել։ Մեզ է գալի։ Դե ես ասեք, Գասպար։ Տեսնենք։ Will Turner։ Մեկ միավոր մեզ։ Բայց մի միավոր իրան։ Սխալ պատասխան։ Ասեցի մինուս են գրում, ասեցի չէ։ Չէ, ես ասացի։ Այս խաղը շատ է դուրս գալիս։ Գնացինք։ Իրա դե։ Վայ, այս հայկական կինո չի։ Հարսնացուն Հյուսիս ֆիլմից է, բայց Այո, այո, շատ ճիշտ էր։ Նայ, այս փուլի իմաստն է, որ մենք սուս մնանք, ենք հա սխալ պատասխան։ Ինքը Քերին էր։ Չեմ կարծում։ Այդ կզուգադիպեր էլի, որ այտենց լիներ։ Կարանք բաց է թողենք, մենք օրինակ չենք Ժողովուրդ, իմիջիայլոց դուք էլ եք խաղի մեջ, կարող եք ընդհանրապես Մենք սենց էլ ենք հաղթում, այտենց, դրա Մենք համար ուղղակի ստրատեգիկ չենք կհաղթենք։ բացում։ Եկեք մի հատ դուք սխալեք, որ արդար լինի, Ոչ, որովհետև ես չգիտեմ։ Միավոր ենք ձեզ։ Հա, եթե տենց է, կանենք միավոր, նվեր տանք մի հատ Դե ձեզ։ սխալ Մեր կողմից ձեզ մի հատ նվեր։ Ասեք։ Այ, չէ, ես համաձայն չեմ։ Անդրանիկ սեղմեք։ Գասպար։ Գասպար։ Մոտ եք, սա Սերոբն է։ Ես ավելի էր մոտ Գասպարին, քան նախորդ։ Բայց կար չէ Գասպար կինոյի մեջ։ Է, տաքսի Ահա, ֆիլմից է։ տաքսի ֆիլմից է, բայց անունը էլի չեմ հիշի ես։ Կարող է Փոքրիկ հիշես։ հուշում, այնտեղ կամիսար Ժիբերը որ կա, մի քանի անգամ իր անունը գոռում ա ջղայնացած։ Հələ փորձեք Ժիբերին հիշել։ Գասպար, հաստատ նա չի գոռացել։ Չէ։ Կարող է իր հետ կոլաբ ունենաս, ասենք Instagram-ում։ Բայց ես էլ չեմ հիշում։ Չէ, չենք հիշում։ Էմիլիեն։ Ա, Միստր Սմիթն էր։ Չէ, սխալ էր, սա Ջո Բլեքն էր։ Բլեք։ Հա, սխալ ասեցի։ Այո։ Եղավ 2-1 օգուտ։ Կներեք։ Այո։ Ոй, ես չեմ էլի որ չգիտեմ։ Բեթհովեն։ Տեսնենք։ Ճիշտ է։ Իհարկե, սա Բեթհովեն էր։ Ջան, Ամեն ինչ այդքան վատ չի։ Այո։ Ես ուղղակի կլռեմ։ Սիրա, չի երևում պրոստը։ Հա, Սեղմի եթե գիտես։ Չէ, չեմ հիշում անունը, պապիկիս Շոուշենկի փախուստ։ Ես չեմ տեսել ֆիլմը։ Էնդի Դյուֆրեյնն է։ Է, նենց է ասում, Էնդի Դյուֆրեյն։ Հիմա ոչ մի հատ Լեզվից չէ։ ծերն էր։ Սովը։ Չգիտեմ։ Էս տիպի վատ ենք խաղում, հա։ Մենք Ես կտամ միավոր, եթե անվանեք ռեժիսորին, սեղմելով։ Ֆիլմը չգիտենք, դու ասում ես կտանք։ Եթե անվանեք օպերատորին։ Հա, հա, հա։ Ես բացում եմ ճիշտ պատասխանը։ Բացում, որտեվ ասեց ինքը Սա Ազատն է, Ազատ Զաքարյանը, սա Մայրիկ ֆիլմից է։ Ես արդեն կոմենտները պատկերացնում եմ, տգետներ։ Անրի Վերնոնն էլ ռեժիսորն էր։ Գնացինք։ Կոսմոս։ Վաու, էս ինչ արագություն էր։ Կոսմոսն է։ Ռենա եկավ հաջորդը։ Մի հատ կներեք։ Հա, բանն է։ Ես կհուշեմ։ Շերլոք Հոլմսի մեջից։ Այո, այո, սա Շերլոկից էր։ Ով էր։ Շերլոք Հոլմսի մեջից զլադեյն է բանի։ Այո, այո։ Հերիք չէ այդքանը։ Մեզ անուն ա պետք, Կարամ անուն։ գլխավոր դերասանին ասեմ, հաշվեք օրինակ։ Դե Բենեդիկտ Կամբերբեչ կարամ ասեմ, էդի հաշվեք։ Անունը չեմ, արի սպասի, բայց կհիշեմ։ Եկեք զենց անենք։ Հիմա միավոր չեմ տա, բայց եթե Վահեն սենց ակտիվ խաղաց, ես իրեն խրախուսական միավոր եմ տալ։ Բայց մենք արդեն տվեցինք մեր կողմից։ Այո, Մենք մեր կողմից նվիրեցինք։ Կողքից տպավորությունը ոնց որ թատրական են ընդունվում։ Մենակ Վահեն, դուք ընդունվել եք, արդեն հանգիստ եք։ Ադե մենք էլ։ սենց անուն ուներ։ Չէ, սա Բանն էր, է։ բացում եմ ճիշտ պատասխանը, սա Մարիարտին է։ Մարիարտի։ Ցավոք, ցավոք։ Ինք է։ Մեզ մի մինուտ գնա։ Ինչ որ։ Իմ տեղն է նայ, էլի, վատ եմ։ Ոնց որ չէ պատերազմի կինո։ Սովետական պատերազմի հետ բացարձակ կապ չունի։ Եկեք ձեզ հուշեմ բառը։ Հուշի էլի, հուշի։ Երեք բառ, որ կապ ունի այս ֆիլմի հետ։ Շեքսպիրի Համլետ, Մանկատուն, մեքենա։ Չենք նայել այդ ֆիլմը ուրեմն։ Հա։ Մերինի մեջ մանկատուն չի եղել։ Յուրից հետը չկիններ զգուշացիր ավտոմեքենայից ֆիլմից։ Գիտեինք է։ Հա, այս բանն է, Մոսկվա слезам не верит, չի։ Սխալ եմ ասում։ Служебный роман-ն է, հա, բայց այս մարդու անունը մի վայրկյան Նայ, չեմ մեր հիշի։ թիմակիցն էլ է ակտիվ Էն բավականին։ կինը, որ սենց աշխատանքի մեջ էր բան, միշտ որոշում է փոխվի կերպ։ Այն որ սա լվացք էր անում։ Չէ, բան, ինչ էր, բայց այս մարդու անունը։ Անատոլի Անատոլի, Յուրի, Եֆիմովիչ, հա։ Մոտիկ է։ Վրա լինել, օրինակ։ Արա բանն էր։ 3 մետր նад նայում, բայց դերաս կերպարի անունը Ջոն։ Ջոն, Չէ, Ջոն չէ։ Ես կերպարի անունը։ Ջեք։ Չէ, ինչ որ Ջոն։ Ջեյով էր։ Ջեյով էր։ Իսկ անունը չեմ կարող ասել։ Ուղղակի։ Դերասանի անունը։ Կասասի անունը։ Չէ։ Ինչ է անունը։ Հյուգո կամ Աչե։ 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 Հա, Ջեյով հայտնի, շատ ճիշտ է, Աչե։ Գնացինք նախավերջինը։ Այս որ կինո է։ Տիտանիկի Ես գլխավոր հերոս։ հուշեմ, Տիտանիկը չի, հուշեմ։ Սա բռնիր ինձ թե կարող ես, Catch Me If You Can ֆիլմն է։ Ես կամ ուշ խաղ խաղամ։ Մենք YouTube-ը ուրիշ բան ենք, է, տես։ Սա Ֆրենք Էբիգնեյլն էր։ Վերջինը։ Է ուղղակի։ Հա, էս են որ մենյու էր կինոյի անունը, թե չէ, թե լրիվ սխալ բաներ եմ ասում։ Սոց հարցում ա դարձել, եկեք Կարևորը ակտիվ կլինես։ Այս դուք սխմել եք, չէ՞։ Չէ։ Մնաց 5, 4, Սպասի, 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 սպասի։ Էլենի օրագիր։ Չեղավ։ Այս ինչ հայկական բաների վրա ենք գնում։ Կոնտինում, կոնտինում։ Տաքսի։ Малышка на миллион։ Ուգնե за Շանի։ Նշել եմ մի հատ։ Յոլկի։ Մեղվապա։ Շնորհավորում ենք։ Վերջապես։ Մենք ձեզ ծափ կտանք։ Ապրեք։ Եվ այսպես այս փուլում հաղթեց Տարանտինո Արի։ թիմը եւ ստացավ 6 միավոր։ Եվ այսպես մենք չորրորդ փուլում ենք, որտեղ դուք պետք է գուշակեք հայտնի ֆիլմերից, մուլտֆիլմերից, նաև երբեմն սերիալներից հայտնի սաունդթրեքերը։ Բայց այս խաղում ամեն ճիշտ պատասխանը 2 միավոր է եւ պատասխանում է այն թիմը, որի թիմակիցը, մասնակիցը կգա եւ կսեղմի այ այն կենտրոնում դրված սեղմնակը։ Պատրաստ է Օսկար թիմը։ Այո։ Տարանտինո թիմ, պատրաստ եք։ Այո, արդեն մի քիչ հաղթանակի ոգին զգացած։ Այո, դե Այս երկու վերջինն է, միավորի շատ առավելություն կա, բայց սա չորրորդ փուլն է, որտեղ հնարավորություն կա հավաքելու բազմաթիվ միավորներ։ Ընդհանուր առմամբ լինելու է 20 տրեք։ Այստեղ պետք է բազել է լավ իմանալ։ Գնա սեղմի։ Չէ՞։ Չեմ սեղմել։ Ինչ ասես գնա սեղմի։ Ես երևի գիտեմ։ Լավ, սեղմի ասենք։ Emily in Paris։ Ամելի, Ամելի։ Ամելի, չէ՞։ Ամելի։ Ամել։ Ամելի, այո, սխալ էր։ Որն էր։ Որովհետև Ես սա էլ էի ճիշտ։ Ռատատույն էր։ Ռատատույն էր։ Ռատատույն։ Տաքսի։ Որ այս ինչ թռնել թռա։ Թույլ կորս տես։ Էս էլ ա պետք, էլի, այս։ Տաքսի և Սուպերմենի։ Ֆիքսիկի։ Հալալա։ Արա, այս փուլով տենց Արի չես կմտանք, ֆիքսիկի, միքսիկի չեք դնում, ես ֆիքսիկի չեմ հասկանում։ Ֆիքսիկի։ Եկա մարդ եմ, ես ֆիքսիկի ինչ ա։ Լսես։ Ո՞վ է, հիշես։ Տարբերակներ։ Չունենք։ Չէ, Ալիսա, տենց երևի։ Սա մարդուկ ջարդուկներ, շիլկունչիկներ։ Շատ լավ, անցանք Ինչ է։ առաջ։ Բանը, Ռուսական ֆիլմից է, տեն, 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 տեն։ Սաունդթրեքը գիտենք, բայց ֆիլմի անունը Չեմ չեմ սխալվում հիշում ես։ Հա, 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 ես։ շատ Ոյ, Այն չորս ընկերները մեքենայով բան։ Կարող է Ա! Լենից ինչ որ տենց մի բան ալներ։ Բայց հələ։ Ջենտլմենի ուդաչի։ Ոչ, ափսոս, բայց մոտ է։ Որն էր։ Զգուշացիր ավտոմեքենային։ Միավորները ավելացրեք, խնդրում եմ։ Նինա։ Նինային որ փախցնում են, բանը, Ես գիտեմ։ Շուրիկը։ Չասես։ Ընդունում եմ, ընդունում եմ։ Հա, Սա դե Կովկասի տենց գերմաններ մենք կա։ անունն ա պետք։ Անունն ա Շուրիկի պետք։ արկածներն էլ ա ասում։ Հա։ Այդպես կարող ենք ընդունել։ Հա։ Չէ, հենց տենց է։ Ընդունում եմ, ընդունում եմ, Վայ ջան։ Չկանայինք էլ մենք։ Հա, հա, հա։ Դե ասա ախպեր։ Մասկա։ Միանշանակ։ Շատ լավ։ Առաջին մարդն էր պատմության մեջ, որ ճիշտ պատասխանեց։ Շնորհավորում Հեշտ եմ։ պայքար ա։ Գնացինք։ Բանն ա, հարսնացուն հյուսիսից։ Միանշանակ։ Սխմեմ։ Բայց կնոպկան չենք Հա, օկուպացնում, բայց եթե չեմ չգիտես սխմում, մի սեղմ։ Է, դե։ Ասա, լավ։ Չեմ, չեմ Չէ, ես ասում, էլ արդար չի, չգիտեմ։ Նռան հատիկը։ Չէ, չէ, չէ։ Չէ, չի միավոր ա, չէ գնում։ Հա, հա, Վայ գնա։ արա։ Չէ, չէ։ Սա իրականում կա Կլեոպատրայի առաքելությունը, Աստերիքս եւ Օբելիքս, Գարֆիլդը, նաև Բայց ուզում էի ասեի տանը Աստերիքս միայնակ Օբելիքսը, երեք, բայց չորս ֆիլմերում։ Ա, ես գիտեմ։ Բանա, Մոանան ա։ ասեի, Միանշանակ։ Մոանա Մոանա։ մուլտիկն ա։ Մոանա։ Նա, նա։ Մոանա։ Спасибо։ Հա, Թարգմանել են ուղղակի։ Հա, թարգմանացում էր գնում։ շատ լավ է։ Այնքան հպարտ եմ, հազիվ մի բան գիտեի։ Այն քո ասածը չի։ Վայ արա։ Իսկ հա, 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 սխմի, Կավկազская пленница։ Կովկասի գերուհին սխալ էր։ Հա։ Սխալ էր։ Սա Բան էր։ հաջողության ջենտլմեններն էին։ Հա, ջենտլմենի ուդաչի։ Այ, այնքան ասիկ դրեցի։ Ոչ, ոչ։ Բայց մեզ Գնացինք։ միավոր չի գալիս։ Եկավ։ Եկավ, հետ էի ընկել։ Տան տան տեն տան։ Ուրեմն մեքենաների մասին ա ոնց որ նշում։ Արա տաչկին, հա։ Ոչ, ոչ, ոչ։ Չէ։ Բրյուսը ամենակարողը։ Կներեք։ Արա, ճիշտ է, Բրյուս։ Երգը գիտեմ, բայց որ կինոյից հա չգիտեմ։ Հուշում, սա Դիկապրիոյի ֆիլմն է։ Տիտանիկ։ Բանը կլինի, ես ռիսկ եմ դնում Wolf of Wall Street, էդի չի։ Wolf of Wall Street։ Մի խոսքով։ Սա, չէ, սա Великий Գեթսբի կամ Великий Գեթսբին նայել եմ, բայց ես Կներեք։ Ոչինչ, ոչինչ, արի։ 21։ Թողի միշտ։ Ես էլ չեմ մասնակցի։ Այս նոր չէ դրա։ Էս էլ, էս էլ ինչ որ տեղ։ Էս բանն է, երեխեքին քնացնելուց։ Ալադին։ Միանշանակ։ Պիտի քեզ ասեի դու վազեի։ Ոգևորում եմ, ձայնս ավելի է կտրվում։ Լավ։ Արա, շատ ցանկ։ Տա-տա-տա-տամ։ Սա սերիալ է, հուշեմ։ Սա կուխնյան էր, խոհանոցը, խոհանոցը։ Կուխնյա։ Վայ։ Տակացնում է կնոպկը։ Սովետական։ Հայկական ֆիլմ է դա։ Հա, հա։ Բայց որ մեկը։ Քեզնով Երգը գիտեմ, բայց որ ֆիլմից է։ Նա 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 ժամանակ կարամ ունենամ 5 րոպե։ 5 վայրկյան, 1 2 3 Սիրո առաջի բան ինչ որ։ Առաջին սիրո երգը։ Այո։ Հա։ Առաջի սիրո ես իմ ինչ։ Այո, շատ ճիշտ է, առաջի սիրո երգն էր։ Ա, ասա Արտուց արքա, չէ՞։ Գնացինք։ Հա։ Թռնել անդեմատ ֆանտաստիկ է։ Ինքն էր, ինքն էր։ Gangsta Paradise, գանգստեր ֆիլմից։ Գնացինք։ Ասա վեր վարածները։ Վեր վարածը չեմ ընդունելու։ Չէ, Վեր վարած տարբերակ։ Չգիտեմ, որ ինձ վեր վարածներից է։ Որն է սա։ Վեր վարածներից է, բայց շատ։ Վեր վարածների ամենայն բան սա։ Հա, բայց հիմա որ ասենք վեր վարածներ չի լինի։ Չէ, չի լինի, չի լինի։ Հուշում։ Սա գնչուական արմատներով սերբ ռեժիսորի աշխատանք է։ Իմացա, Չորնայի Բելի կոշկա, դա սև Բայց ճիշտ ավելի դա եթերի համար նոր համար անում, էլի, Սաունդը չի գուշակում, այլ ձեր ասած հարցն է պատասխան, արդար չի։ Սև, սև և Սև կատու, սպիտակ կատու, սա Կուստուրիցան էր, այո։ Կուստուրիցայի ֆիլմերից, այո։ Եվ վերջին Ես երեքը, վերջին բողոքարկում եմ։ երեքը։ Դուք էլ հուշումներն օգտագործեք։ Крестный отец։ Չէ, իրար հետ Ես էի, բայց Իրար հետ են եղել, հավելյալ Крестный միավոր отец։ Համաձայն եմ։ 3 միավոր կտամ այն մասնակցին, ով կասի ով էր կոմպոզիտորը։ Կոմպոզիտորը։ Հա, այս հեղինակը։ Թե երկուսդ էլ 2-2 տամ։ Երկու, երկուսը 2-2։ Լավ։ Մի քիչ երկուս եմ նշանակում ա համել։ Իսկ ո՞նց է կոմպոզիտորի անունը, ինձ մի հատ կհուշեմ։ Նինո Ռոտա։ Նինո Ռոտա։ Եվ նախավերջինը։ Մեզ տվեցիր գոնե։ Այո։ Ա, սեղ մի ասեմ, Sex and the City, չէ՞։ Ոչ, ոչ, ցավոք ոչ, սա Pretty Woman, գեղեցկուհին։ Այո։ Բայց Այ, այնտեղ ես էլ այդ եմ։ կա։ Լավ էլի, այդ ցավոք։ Դավիթ, այնտեղ էլ կա։ Կստուգենք։ Ախպեր, Դե մենք դու պետք է իրար հետ միավորը խաղանք։ կստուգես։ Դե ո՞նց ինչ Կստուգենք կտամ։ Եվ վերջինը, որտեղից է այս երգը։ Բայց որտեղից է։ Արա Մայրիկ, Չէ։ Ափսոս, մի քիչ էսյան։ Հայրիկ։ հայրիկ։ Այսքանով այս փուլը համարում դնենք ենք կինոն նայենք։ ավարտված։ Դեռ առջևում է Տարանտինո թիմը, կարող եք շնորհավորել կամ չշնորհավորել։ Եվ մենք անցնում ենք վերջի փուլ։ Հիմա կանցնենք բլից հարցերին, որոնք կբերեն ամեն ճիշտ պատասխանի դեպքում 5 միավոր։ Բոլորը կապված են ֆիլմերի հետ եւ երբեմն կլինի անհրաժեշտություն գրել թիվ։ Ճիշտ կհամարվի այն թիմի պատասխանը, որը ավելի մոտ է ճիշտ պատասխանին։ Okay։ Որ ֆիլմը կամ ֆիլմերն են ստացել աշխարհում ամենաշատ Օսկարները։ Ուզում ես ասեմ, թելադրի գրել։ Կարծում եմ սա մեկը։ Չէ՞։ Դե ոչինչ ասա։ Երկրորդը ինչքանով որ գիտեմ այն բանն է, Ավատար։ Ավատարը շատ պետք է որ տարածել։ Չէ, երևի թե։ Բայց իրանք չլսեն։ Էլի կա։ 10 վայրկյան։ Walt Disney, Disney մարդը։ Հա, արի եթե գրենք։ 5 վայրկյան։ Հա, մի քանի հատ ենք գրում։ Այո։ Հա։ Բայց ինքս Ժամանակ, ժամանակ, թիմեր, Մի հատ ինչ ես։ Օսկար։ Արի, Տարանտինո։ եթե ինչքանով գիտեմ, սա էլ է։ Ձեր տարբերակները խնդրում եմ բարձր կարդալ։ Առաջինը Ավատարն է, երկրորդը Անորան, այս վերջերս որ ստացել միանգամից մի քանի Օսկար, եւ երրորդը Կնքահայրը։ Կնքահայրը։ Հա, լավ, դուք։ Մեզ մոտ Ավատարը եւ Անորան համընկնում է, նաեւ երկու տարբերակ Անդրանիկի կողմից։ Մատանիների տիրակալ եւ Տիտանիկ։ Շատ ճիշտ էր։ Մատանիների տիրակալ, Տիտանիկ եւ Բեն Գուր ֆիլմը, որը 56 թվականին 11 Օսկար ստացել, բոլորը 11 են ստացել։ Մնացած ֆիլմերը չեն ստացել 11 հատ։ Այնպես որ միավորը տալիս եմ ձեզ, 5 միավոր դուք Մոլոդես։ ստացաք, շնորհավորում եմ։ Գնացինք երկրորդ հարցը։ Երբ է ցուցադրվել աշխարհում առաջին կարճամետրաժ ֆիլմը։ Հաթիվ մեկ Կորտոմետրաժ։ Իվարկյան։ Գլոբալ առումով երբ ա եղել առաջին անգամ կինո ցուցադրություն։ Մոտավոր պետք է, չէ՞, թիվը Դե եթե նշվի։ չգիտեք, այո։ Լսի, այս սենց կարծում եմ։ Դե չէ։ Մենք թիվ ենք։ Վայրկյան 4 3 2 1։ Անդրանիկ, ցուցադրեք։ Հեռախոսի համար եմ գրել։ 1835, 1805։ Ճիշտ պատասխանը 1895-ն էր, այնպես որ նորից միավոր։ Դա մոտիկ էինք։ Գրենք։ Որքան է տևում աշխարհում առաջին կարճամետրաժ ֆիլմը։ Կարճամետրաժ։ Աշխարհում Հա։ Ինչքան ա։ Այսինքն ինքը կինեմատոգրաֆի այն ամենասկիզբն էր։ Ֆիլմը ասած է ինքը ուներ սյուժե, որովհետև առաջի կինո տենց դիտումը ուղղակի գնացք էր, մարդիկ էին տուն գնում, սյուժե չկար, որ կարճամետրաժ ֆիլմ ա եղել, Ես սկիզբ, կարծում զարգացում այս և սենց։ ավարտ ունեցող։ Դե վախի չէ, լյուբոյ բանի մեջ է ոնց կարաս դնես։ Փորձենք։ Ու խոսքը առաջինի մասին է, որովհետև Ֆելինին ունի օրինակ 10 վայրկյանանոց։ 5 վայրկյան, Մենք պատրաստ ենք։ 4 3 2 1 և 45 ինչ։ Վայրկյան, 45 վայրկյան։ 120 վայրկյան։ 47 վայրկյան է եղել։ Ա, դե արդեն էս իսկականից։ Գիտես։ Եղեք թույլ եք խաղում։ Թողենք գնանք, Թույլ ենք եթե հա գնում։ ասում։ Դժվար հարց։ Մենք ենք մեր սարերում։ Ում էր մարմնավորում Վավերագիրների միության նախագահ Արտավազդ Փելեշյանը։ Հուշեմ, Մի քիչ կարելի է, էլի, հա։ Ռ տառով է սկսում անունը։ Չէ, Հա, ես։ հա։ Որ Հա, կերպարի անունը գրենք։ Այո։ Ում էր մարմնավորում, հա։ պետք է դա գրել։ Բայց հստակ չէ։ Ահա, մենք ունենք։ Երանի ձեզ։ Ապա Ինչ է գրել։ ձեր մոտ ինչ է գրած։ Մենք գրել ենք Ռուբեն, Ռուբեն։ Վայ, Սխալ է, արա։ Ռուբեն Մենք չգիտեմ։ Ռևազ ենք։ Ռևազն էր։ հա։ Խոսքը Ռևազի մասին էր։ Շնորհավորում եմ, վերջապես Հալա դե։ առաջին 5 միավորը։ Տերն ու ծառա ֆիլմում ով էր մարմնավորում Սիմոնի մեծ եղբորը։ Հեսա մերոնք նայելու են, ասեն ամոթ չի Էվելինա ջան, այդ չես իմանում։ Հուշում եմ, ինքը հայ մեծանուն դերասան Մի է, հուշի։ ցավոք արդեն Հա, բայց ընդհանրապես սենց աչքից, այդ ֆիլմը նայել եմ, երբ որ եղել եմ երևի 11 տարեկան օրինակ։ 11 ամսական։ Դες Դե բան եկեք ես ուղղակի ինչ որ տարբերակ գրենք։ Խոսքը Հա։ Սոս Սարգսյանի Գրել ա, մասին։ նայ, քո ասելուց առաջ էր գրել։ Ցույց տայք։ Ընդունում եմ, ընդունում Մի եմ։ րոպե։ Զուգահեռ եմ Այս ցույց բարձրացրել, տալու ես ընդունում եմ, ընդունում եմ, Վայջան հալալա։ Ընդունում եմ։ Դե Դա եթե 10 զուգահեռ տարեկան չարվեր, անվանեք ռուսական ֆիլմ, որ ստացել է Օսկար։ Վայ։ Ինքը տենց հայտնի է։ Սովետական միության Լսի կարող է ժամանակի սա է։ Հա, իմացա։ Հայերեն կանամ, չէ՞ գրեմ։ Հա, հա, հա։ Բայց ես Ինձ էլ չգիտեմ։ էս ա թվում։ Էն ես իմացա դու ինչի հետ ես։ Գտագիր էի։ Չիբուրաշկան չի։ Հա։ Ապա Ես չէ։ ունեմ Հա, ինձ տարբերակ թվում է իմ մենք հիշելով։ ունենք։ Ահա։ Судьба человека։ Судьба եւ ձեր տարբերակը Մերը Москва слезам не верит։ շատ ճիշտ է։ Մոսկվան արցունքներին չի հավատում։ Շուրջ է դա տարել։ Այո, այո։ Մամայի Судьба տասես человека ըստեղից նայի մենակ։ Մենշովի լավագույն ֆիլմերից։ Եթե չեմ սխալվում, պապան ա էս ինձ ասել, ինչ որ միտեղ հիշողությունս Ուրեմն միջից պապային եք ասես նա։ Իսկ ռուսական Օսկարա տարել թե ինձ Ռուսական։ Ռուսական։ Զալադոյ մեգաֆոն։ Գնացինք, մյուսը։ Որ ֆիլմից է «Մարդը հացս կտրեց, կնիկը ջուրս» արտահայտությունը։ Հացս կտրեց, կնիկը ջուրս։ Սպասի։ Հայկական ինչ որ Ասի բրիգա։ Հայկական ֆիլմ է։ Հայկական ֆիլմ է ու բավականին հին։ Մարդը հացս կտրեց, կնիկը ջուրս։ Այ մոտապես այս ինտոնացիայով է ասվում։ Ա, Հուշում եք, է։ Այ ջան, բան փոխեք Հուշ բան չի հաղորդավարին, էլի ասենք։ Նա всякий գրի։ Դե հուշել եմ, դու էլ։ Էս ձեռագրից համար գնանք ոսկե ցլիկ։ Դեմքից է։ Ձեր տարբերակը։ Չունենք Գրել էր տարբերակ։ մի- Այո, ոսկե ցլիկ, ընդունում եմ։ Չէ, գիտեի որ դա չէ։ Գնացինք։ Կանչեք։ Ով է մարմնավորում Վիսոցկի նրա մասին ֆիլմում։ Ռուսական, ռուսական ֆիլմ։ Ինչ պրոստը։ Եթե սխալ անուն գրենք, միավոր է պակասում, չէ՞։ Չէ, չի պակասում։ Դե գրի, ինչ գիտես։ Ուղղակի կարող է իրանք ճիշտ գրեն, առաջ։ Չգիտեմ ախր ով կարար է խաղացել։ Հուշում, այդ դերասանը հիմնականում բոլոր պատմական ռուս մահացած հերոսներին խաղում է, ինքը դրանով է հայտնի։ Ուղղակի ինչ-որ մի բան։ Չեմ հիշում։ Դե լավ, մեկը միավոր, քանի որ չենք։ Ես վերսիա եմ գրել, բայց չգիտեմ։ Ով էր։ Բեզրուկով։ Ալա ես էի ուզում գրել։ Ձերը չունեիք տարբերակ։ Ճիշտ է, սա Բեզրուկը։ Լուրջ։ Այո, սա Բեզրուկովն է։ Որ ֆիլմում է փոքրիկ էպիզոդիկ դեր խաղացել Դոնալդ Թրամփը։ Ահա, ես գիտեմ։ Ես սա գիտեմ։ Էսի մանկական Հա, դե սա գիտեմ։ Մենք ունենք։ Գիտենք, մենք Տանը մենակ։ Home Alone։ Այո, տանը միայնակ 2-ից, ընդ որում։ Բայց գիտեք, ի դեպ ասեմ ձեզ, գիտեք, որ ռեժիսորը չի սիրում Տրամպին արդեն, այս իր քայլերից հետո ու իրան բլյուրով փակել այդ բանի մեջ, կինոյի մեջ։ Ահա, շատ կարևոր տեղեկություն։ Շնորհակալություն, գնացինք։ Որ փիլիսոփային է մեջ բերում Հրանտ Թոխատյանը մեր բակը ֆիլմում։ Փիլիսոփա։ Այո, այն որ ասում է, մի քիչ էլ վաղվա մասին մտածի։ Ինչպես ասել է, Ահա, ինչպես ասել է ով։ Յուրի Գագարին։ Յուրի Գագարինը տեզերա գնացա։ Չէ, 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 փիլիսոփա է։ Արի քո ասածը գրենք։ Այսինքն հումորային մեջ բերում։ Հյուգո արի գրենք, կլինի։ Դե արի մենք էս Որ, չեմ լսել ես տենց։ Էս դժվար չէ, էս դժվար չէ։ Էսը Դե դժվար։ լավ դե։ Ով։ Ինչ ա գրած։ Էս պրոստը ենք, Պլատոն, հա, ինչ որ։ Դե Պլատոն, չգիտենք ուղղակի Մենք գրել կետ ենք։ է, իսկ կետը դա նշանակում է Հաջորդ ասին կպատասխանի։ Կետը դա Օսկար ստացած ֆիլմ է։ Գնացինք, խոսքը Էսպինոզայի մասին է։ Չենք գուշակել։ Ինչպես ասել է Էսպինոզան, մի քիչ էլ վաղվա մասին։ Եվ վերջինը։ Ինչ էր ուտում 1+1 ֆիլմում Դրիսը թանգարանում։ Էս չէ՞։ Ինչ էր ուտում։ Հիշեք, Հաստատ։ թանգարանում, Հա, որ հա, շատ հա, թանկ նկարին նայելով ինչ որ բան ա ուտում։ Ինչպես նայել ես Հա։ այդ այսինքն։ Մենք ունենք պատասխան։ Դե մի բան։ Դեռ ժամանակ կա, ես էլ Էջին չէ՞։ կհիշեմ։ Ինձ թվում է, հա։ Եթե մենք սպասենք, վերջում կասենք։ 5 վայրկյան։ Էս շուտ պատասխանելու համար Ոնց էր ուտում։ միավորներ չկա։ Չէ, ես ուղղակի գովում եմ։ Դե լավ։ Ալալա։ 3, Մենք 2։ Մենք ուղղակի միրգ որոշեցինք գրենք։ Ինչ է գրել, բանա։ M&M's։ Այո, շատ ճիշտ Ա, է։ գովազդ էր մեջը։ Այ ինֆլուենսերները արդեն գիտեն, էլի, այդպես բաները, որտեղ M&M's եղել, որտեղ Դե ինչ, այսքանով ավարտվեց 5-րդ փուլը։ Ձեր թիմը Օսկար վաստակեց 30 միավոր, ձեր թիմը հավաքեց 25 միավոր։ Մենք հիմա այո, կհավաքենք վերջնահաշվարկը կանենք, հիմա էլ չեմ հիշում անգիր թվեր, եւ կպարզենք, որ թիմն է հաղթել։ Պատրաստ եք։ Դե ինչ, ավարտվեց 5-րդ փուլը, քանի որ թիմերը տեղյակ չեն միավորներից, չեն հիշում։ Ես հիմա կհայտարարեմ հաղթող թիմին, բայց եկեք պայմանավորվենք այսպես։ Հաղթող թիմին ծափահարում ենք։ Կապ չունի։ Դուք եք, թե դուք չեք։ Մեզ է նայում, հա։ Եվ այսպես, չնչին առավելությամբ 57, 56 հաղթող է ճանաչվում Օսկար թիմը։ Այո։ Մի ճակատագրական միավոր, մի Մամայի մոտ։ Բայց եթե անկեղծ, եթե կարողանայի, իրավասու լինեի, արիության միավորներ կտայի, Վահեին այդ Արիության լավ, հետ մահու չէ դա։ Եվ այսպես իսկ մեզ մոտ ընդունված կարգ է, պարտվող թիմը շոկերներ է ամրացնում իր վրա, երգ երգում եւ մենք նրանց մի քիչ, այսպես ասած, Օգենք տալիս։ Ես այդ գիտեմ այդ ինչա, ես իմ հյուրերին արել եմ հենց այս տաղավարում, ուղղակի քանդել եք, սարքել եք մանկական երկաթուղու գնաց։ Գնացել։ Գնացինք, մենք անցնում ենք պատժի հատված։ Բաց է արդեն թռիչքի համար, Ջան։ սիրտն հոգնած, բայց կրկին համար, վախ պարզ, Երկու հատ էլ։ երկնքից ինձ են բաժանում, այս քաոսից շղթաները մեղք ու հատուցում։ Գո միասին։ Որոգայթից փախչել։ Կողքից ես Ավելի դրացեք չի երգեն, լուրջ եմ ասում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, իսկ ես կհիշեցնեմ, որ Ոխ, դուք դիտում ոխ, եք Էրիկա։ թիմակիցը նոր ալիքով։ Լավ, Էրիկա, ոնց Ես իմ հյուրերի հետ տենց չեմ եղել, մի արի։ Մի օր կգաք դուք ինձ։ Համոզված եմ, որ չեն գալու, դրա համար անում եմ։ Կգան, կգան։ Շնորհակալություն։ Всё, ռեկ, տրեք։